շատ բարեկամական ջեր, ընկերական մտնոլորտով և այդ ամենը անդրադառնում է իրենց գրվածքները տպագրվում են գրական թերթում, այնպես որ և նաև մենք ունենք ես ասեմ շատերը տեղյակ են չեն, երևի աշխարհում ոչ մի տեղ այդպիսի թերթ չկա երիտասարդ գրողների համար, գրել թերթ հատուկ իրենց համար, հատուկ իրենց, բայց դա չի նշանակում միայն այդտեղ են տպագրում, շատերը հնարավոր գրական թերթը վերջի հոգաբերությունից տպագրում է գործերին, այսինքն մենք չունենք սահմանափակում, սա մեծերի է, սա ջահելների է, գրական գործն է կարևոր, ոչ էլ մենք պիտի մեր մտքում դնենք, որևէ տարիքը լավ է, որևէ տարիքը վատ է, գրականության մեջ տարիքով չեն չափում գրականություն կամ արվեստ, Միքելանջելոն, որ իր կապելան էր անում, Սիքստինյան, տարիք չէին հարցնում, ոչ էլ գյոթե, որ 80 տարեկանում ինչ գործեր էր գրում, մեզանում մենք այդ սովետական ժամանակներից եկած բաժանումները պիտի մի քիչ այլ տեսքով ընկալենք, բոլորն էլ մեծ արեցներ, մեծ գրող է, Մուշտարիկ Սիսակյանն էլ մեծ բաներ է գրել, և այլն, և այլն, այնպես որ դա մի գրականություն է, բոլորս մի գրականության մեջ են, անգամ դասականները, անգամ նորերը և ապագան, դա մի շղթա է, այնպես որ մենք հետ հոգեբանությամբ էլ աշխատում ենք մեր ջահելների դեմ, ուրեմն մենք նաև սիրելի բարեկամներ ունենք տարբեր համասարաների հետ աշխատելու փորձ և վերջերս հուշագիծ ստորագրեցինք Բրյուսովի անվան համասարանի հետ, նրանք ունեն թարգմանական խմբեր տարբեր լեզուների, միջանում դրա միշտ պահանջը մենք ունեցել ենք և այդ հարցերը առաջարկել ենք, որ պիտի մեր ուղերում հենց մենք ունենանք թարգմանիչներ, ոչ թե սպասենք որևէ երկրում պիտի հայերեն սովորեն և թարգմանեն այլ գրողները, այնպես որ վերջի 20 տարում ես տեսնում եմ, որ Հայաստանում ձևավորվում է տեղի թարգմանիչների, հայերենից այլ լեզուների, այլ լեզուներից հայերենի թարգմանիչների լավ խմբեր, և Բրյուսովի համասարանը ևս հուշագրում նշված է, որ թարգմանիչների հետ աշխատանք պիտի տանենք մենք, նրանց և գործնական պարապմունքներ, և հանդիպումներ ինստիտուտում համասարանում, և ես տորնակ վերջերս մենք էստեղ շնոր հանդեսով նշեցինք Ֆրանսիայի մարտիսական ուժը, հայ դասական ժամանակից գրողները Ֆրանսիայի մասին գրքի շնոր հանդեսը, և տարբեր ֆրանսիական ուսումնական հաստատություններից և հատկապես Բրյուսելի համալսարանից եկել էին և շատ հետաքրքիր լավ, ու համալսարանում ևս քննարկել են այդ գիրքը, թարգմանական որակը և այլն, և այլն, և գրական գործեր են, այնպես որ շատ կարևոր է, որ մենք Հայաստանում ունենանք լավ թարգմանիչներ և մեր գրականությունը դասական ժամանակակից հենց իրենք թարգմանել փորձելա, մենք արել են, որ ուղղել են հարակել են մեր թարգմանիչների ուժերով, այնպես որ դա շատ կարևոր ձեռնարկ է։ Սիրելի բարեկամներ, մենք պատրաստում ենք 5 ժողովածու, մեկ ասեցի Չարենցի, մյուսը մենք և աշխարհ շարքից, որ հրատարակել ենք Իրանի, Ֆրանսիայի, այս երկու օրս կհրատարակվի Վրաստանի մասին և նաև ռուսական պատմության գրականության մասին դասական ժամանակից գրողների գիրքն է ամբողջանում, դա նաև ուրեմն պոեզիա, արձակ և մանկապատանական գրականություն, այդ 5 ժողովածուն արդեն ընթացքի մեջ են, մենք պատրաստելու ենք և այն բացը, որ ժամանակից գրողների հրատարակելը լիազոր մարմինների կողմից ոչ լայն խաբալով է արվում,
էլ չեն էլ ներկայացնում այդ դրամաշխոր նորդի պրոցունների։ Մի խոսքով, ամենայն դեպս մեր պահանջեն է եղել տարբեր ղեկավարական շրջանների, որ 16 թվականին մի ժպտացով մանկարար հայտնվեց մշակույթի գլխի և տապալեց ինչ կար գրական անուն գրող, ես անվերջ ասում եմ, գիր բառը ատել եմ նա մանկուց, և այդ գիր բառը տեսնում եմ ջնջում էր, այդպես գրապալատը ոչնչացրին, այդպես երաշտական գրադարանը ոչնչացրին, այդտեղ համանալություն ես այդպես գրական բաները մեր բազան ոչնչացրին, կրկերը բերեցին, հանրային գրադարան ամբողջացրեցին, և այլ և այլ և գրքի կենտրոնը վերացրեց և վերացրեց ամենա ուրեմն ցավալի կերպով ժամանակակից գրողներին տպագրման աջակցելու այդ ծրագիրը և այսպես մարդը աջակցրեց մեկ տարում, տարի ու կեսում ոչնչացրեց և ժպտալու վերացավ գնաց ես իմ ուր եզեր, այսպես էլ է լինում մեր գրողների հետ, ինչ ասես կարող եք պատահի գան, փորձեր անեն, թող են գնան անիչ, 16-17 տարի շատ կայուն, և մեր գրական մամուկներ հիմա էլ շարնակում է իրարկե ֆինանսավորվում, և նաև ժամանակից գրողների այդ ծրագիրներ գործում։ Հիմա մենք խոսենք մանկապատանեկան գրականության մասին, և նաև ասենք մանկապատանեկան գրականությունը ամենաուժած այդ ընկերոջ կողմից և հետաքրքրենք ևս ամենատուժած բնագավառը դարձավ։ Ինչու՞, որովհետև գրքը արդեն 6-7 տարիա չի հրատարակվում լիազոր մարմինի միջոցով, պետական միջոցներով չի հրատարակվում լուրջ մանկական գրականություն, որի կարիքը այսօր մեր դպրոցականները ունեն։ Ուրեմն մանկապատանեկան գրականության շաբաթը միայն ծախսերի ծառի համար չի, այնտեղ բազմաթիվ խնդիրներ կան, որի մասին խոսում ենք։ Մենք իհարկե ասեմ, դուք մնաք տեղեկանա, արդեն 17-18 տարի է մենք այդ օրը շաբաթը կազմակերպում ենք։ Իհարկե դա սովետական տարիների համամիութենական է, ես ինքս բախտ եմ ունեցել շատ ջահել տարիքում մասնակցել Լիտվայում, Ռուսաստանում տարբեր տեղեր այդ շաբաթներին, դա մեծ անուն գրողներին մասնակցում և այլը, և ընդհանուր պատկերացում կար մանկական գրականության և տպագրվում էր արտահերթ մանկական գրքերը, տպագրվում էին, և գրականությունը գոյացավ շատ մանավանդ 70-80-ական թվականներին Հայաստանում, այդ աշխատանքի շնորհիվ, որ գրողը գրում էր, տպագրվում էին ծիծեռնակ և աղբյուր ամսագրեր մեր գրողները, Հրանտ Մաթևոսյան, Վարդան Կանանյան, Մանուկ Մնացականյան, Զորար Փալաքյան, Աղասի Այվազյան, ուրեմն Հովհանես Մելքոնյան, Գրիգորյան Վահագը, Եմեր Սերունդի բանաստեղծները և այլը, բոլորը տպագրվում էին այնտեղ, հետո առանցին գրքերով հրատարակում էին ու գոյացավ մանկապատանեկան շատ հետաքրքիր մի աշխարհ գրականության, որը չէր եղել եսա, չէր եղել։ Եվ հասուրեն շարունակության գլխին ինչ եղավ, այդ երկու ամսագրերը համարը փակվեցին, աղբյուր և ծիծեռնակ, մանկապատանեկան գրականությունը չհրատարակվեց և հաստորեն այսօր գրախանութներում հատուկ է մանկապատանեկան լավ գիրք տեսնես մեր Հայաստանում ստեղծվող հրատարակվում։ Այն մարդիկ, որը գումարներ ունեն, կարողանում են ուրեմն գունավոր, չգիտեմ ինչ գրքեր ու ծնողներն էլ հավանքի մեջ տեսնում են, սիրում ինքն էլ ուզում են լավը, առնտանում են ինչ իմանալ, որ այդ գիրքը ընդհանրապես գեղարվեստական որևէ բան չունի։ Մեր հրատարակիչներին էլ մենք միշտ հորդորում էին, տվեք ունեցեք լավ խմբագիրներ, թող հա ուզում եք տվեք այդ մարդկանց գրքերը, գոնե աշխատել են գրքերի, գոնե մի քիչ
ինքը հիմքն է, կինոյի, պատրոնի, նկարչության, և պաստորել, եթե գրականությունը չի հրատարակվում, գիրք ձևավորումը չի ձևավորում, կինո մոտավորապես 30 տարում գեղարվեստական կինոն ու տար, ես դունը չեմ հիշում, որ Հայաստանում նկարահանված լինի մանկապատանեկան թեմայով, սա մտածելու մեծ տեղիք է տալիս. Մուրտերի հարցում ես չգիտեմ ճիշտ ասած ինչքան մուրտ է նկարվել, որոշակի թվեր չեմ ուզում ասել, բայց քարինքը կա, երեխեքը ամբողջ օրը այդ հեռախոսներով, TikTok-ներով, լայքիներով, չգիտեմ ինչերով թափառական կյանքի մեջ են, առանց հասկանալու ուր են գնում, ինչ են անում, իսկ այդ ժամանակը որոշակի մղելու դեպի գրականություն։ Ուրեմն պիտի իրենց տարիքի համար լավ ամսագրեր լինեն, լավ գրքեր լինեն, դպրոցը ինքը արտադասարանական ընթերցանության մղի երեխեքին, ինքը պիտի կանոնակարգի, թե ինչ գրքը, ճիշտ է, ցանկեր են ներկայացրել, բայց այդ ցանկերը ճիշտ է, որքան է մանկապատանեկան գրականություն, այդ էլ հարց, այդ էլ հարց։ Եվ հաստորեն մեր մտահոգությունների մասին հանրական աշխարհի վերաբերյալ, անցյալ տարի հրավիրվեց ԿԳՄՍ նախարարությունը քննարկելու, մեր հանրական ռեժիսորները եկան եւ այլն, եւ քննարկեցին, որ պիտի անպայմանորեն աշխուժացվի բնակավայրը, ասես չի կարելի, եւ հաստորեն ստեղծվեց հարթակ պիեսները ապրել դրամատուրգիա պատմելականի դիտ, Եվա մոտ 15 մանկապատանեկան պիես արդեն այդ հարթակում հավաքվել է եւ ծանոթանում են ռեժիսորները, որոշները բեմադրում են, այսինքն շարժ մի քիչ ոնց որ կա, այնպես ես կարծում եմ մեր խոսքերից, մեր քննարկումներից, մեր դիտարկումներից, մեր քննադատությունից հետո եւ կինոն եւ մյուս ասպարեզները նկարչական, գիտեք ինչ մեծ ասպարեզ է մանկական գրքի ձևավորումը, Հանս Քրիստիան Անդերսենի մրցանակի բաշխության մեջ եւ գրողի կա եւ մանկապատանեկան գրքի ձևավորում, այսինքն այդ ասպարեզը մեծ ասպարեզ է, բայց ցավոք սրտի մեզանում դժվար թե դուք ասեք մի մեծ նկարչի, որը այսօր մանկապատանեկան հրաշալի գրքերը ձևավորում, երևի դառնի քիչ են գրքերը, գուցե դրանից, որտեղ մենք շատ շնորհալի լավ նկարիչներ ունենք կային ժամանակին, եւ Ֆելիքս Գուլանյան, եւ Անդրանիկ Կիլիկյան, եւ տարբեր, ես կարող եմ շատ թվարկել, բայց այսօր դժվարանում ենք, որտեղ ասպարեզը գնալով նեղացել է։ Մանկական դերի շաբաթը մենք ես տարի բացեցինք Գավառում, անցավ շատ բուրըն, մարզի բոլոր համայնքներից եկել էին ուսուցիչներ, երեխաներ, և մի խոսքով գրական նաև իրենց ձեռագործ աշխատանքների ցուցահանդեսով մի լավ մթնոլորտ է, մենք տեսանք, որ դպրոցներում կա ճաշակ ձեռագործ անելու, ձեռքի գործի եւ այլն, եւ նաև երեխեք կան, որ լավ նկարում են, ու մենք պիտի նաև աշխատենք այդ երեխաների հրատարակելու, ծիծեռնակամսակերն է անում, եւ նաև պիտի մենք ընդլայնենք այդ ասպարեզը ինչ տեսակետից, որ շնորհքով երեխեքը առանց ուրեմն ուշադրության կարող է հանգել, այդ երեխեքին պետք է ուշադրություն, մանավանդ այն մարզերում, որտեղ նկարչական դպրոցներ չկան, չկան դասավանդողներ, դպրոցներում էլ ոչ ոք շախմատի դասերը, տտեցել նկարչության դասերը, առանձնապես չեմ կարծում, որ դրանք այսպես ասած շատ լավ հմտություն ձևավորել։ Ամենայն դեպս, մարզը շատ լավ կազմակերպել էր, մեր գրողների պատվիրակություններ հանդիպումներ ունեցավ, երեխաների հետ ելույթներ եւ այլն, եւ նաեւ այս շաբաթվա ընթացքում մոտ 25 գրող Երևանում տարբեր դպրոցներում հանդիպումներ ունեցավ, այդ
շարք, օրինակ գիրքն ավիրելու մանկական գրքի շաբաթի, ունիսի մեկի, եւ այլն այս օրերի տանով միշտ գնում են դպրոցներ. Եվ հակում արեցինք, սիրելի բարեկամներ, Խնկո-Ախոր գրադարանում, էլի հետաքրքիր լավ միջոցառում դպրոցականներով, բաներով, եւ այլն եւ այլն. Ես կարծում եմ, սիրելի լրագրողներ, որ մեր նաև զանգվածային լրատվամիջոցներով մեծ պատասխան կա մանկապատանեկան աշխարհի նվիրված հաղորդումների, ելույթների, երեխաների մասնակցության, այն ծրագրերը, որ ներկայացրել էին հաջողության մրցույթները, ես ծանոթ եմ։ Այնտեղ կային նաև այն թեմաները մանկապատանեկան, այս հանրաժողովին եմ ասել, որ ընկերներ պարտադիր չի միայն գրողի հրավիրել, որ իրա գրքի քննարկում կլինի, կներկայացվի կամ երեխեքի համար շատ անհրաժեշտ ուրեմն հանդիպումներ կազմակերպեն, երեխեքը խոսեն, եւ այլն, եւ այլն, եւ մեր հայ